Լոս Անջելեսի հայ համայնքի ներկայացուցիչները բողոքի ակցիա են անցկացրել Բրբենքի առաջնորդանիստ Սրբոց Ղևոնդյանց եկեղեցու մոտ՝ ի պաշտպանություն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի և Ամենայն Հայոց Կաթողիկոսի, ինչպես նաև ընդդեմ Միացյալ Նահանգների Հայոց Արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի։ Պաստառներով խաղաղ ցույցի ժամանակ թեմի հավատացյալները պատասխան են պահանջել թեմի առաջնորդից և թեմական խորհրդից եկեղեցին հալածողների դաշնակցելու համար։ Լոս Անջելեսի հայերը հայտարարել են, որ ոչ ոք իրավունք չունի իրենց անունից Նիկոլ Փաշինյանի քայլերը պաշտպանող հայտարարություններ անել և հայտնել են իրենց լիակատար հավատարմությունը Մայր Աթոռին և Հայոց Հայրապետին։ Բացի այդ, հայտարարվել է, որ դեմ են այն բոլոր բռնաճնշումներին, որ իրականացվում են բարենորոգումների անվան տակ։ Հանրահավաքի մասնակիցների կարծիքով դրանց իրական նպատակն է կատարել Թուրքիայի և Ադրբեջանի կողմից իջեցված հրահանգները՝ տապալելու հայ եկեղեցու ինքնավարությունը։ Հանրահավաքի մասնակիցներն իրենց վրդովմունքն են հայտնել, որ տևական ժամանակ է չեն կարողանում կապվել թեմակալ առաջնորդի հետ, որը չի պատասխանում զանգերին ու նամակներին, չի ընդունում համայնքի անդամներին։ Ինչքան, կես տարի ա տևում։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։